Ուրեմն շարականներում մասին տեղեկություն տամ։ Շարական փարը, եթե ուզենք մեկնաբանել, կնշանակե երկ, հոգևոր երկեցողություն։ Եվ շարագնոց այն մատյանն է, որում մեջը շարականները տեղադրված են, որուն խորաքիրը նաև գանոն փարով ծանոթ է, գանոն օրինակի համար Սուրբ Ծննդյան, Ծննդյան շարականները գլան, գանոն Սուրբ Հարության, Հարության շարականները, և գարկը ունենա, որովհետև շարականները ունին իրենց փանալիները, և նաև շարականները ունին իրենց սարքը։ Անցյալին շարականները 9-րդ 10-րդ տարուն երկաթագիր էին, և ամբողջ շարականները մարգարեական օրհնություններ են, սամոսներ են կաված, գծորդներ են, աստվածաշունչեն երբեմն թրվակներ են, Քրիստոսի կյանքին հետ առնչվող անոր տնօրինություններն են, և նաև մեկնաբանությունը գա մեր գեղեցական հայրերում։ Շարականները 8-ը ցայնով երկրի և 8-ը ցայնի եղանակով նաև տաշնավորված է։ Ամբողջ շարականներուն հիմը մեր սամոսներն են հին գտագարանի, որ Դավիթ Մարգարեն կատարած է, և շարագանը ունի մի քանի գերբ երկելու, հորդորը գա, որ թեթև է, արդեն փարը վրան է հորդոր, չապավորը գա, թեթևը գա, միջագը գա երկեցողության մեջ, և ձանը գա, ձանը շարագանը բավական դժվար գլա, և ընդհանրապես մեղեթիները կամ ըստեղիները այդպես կերկվին։ Ընդհանրապես շարականները պետք է երկվին թբիրներում գոմեն, բայց թբիրները երբեմն լավ դեյակ չեն ըլար, կաչադեյակ չեն ըլար, որովհետև թյուրին չէ շարագանը երկելը, շարագանը չեր կաց, նախ շարագանին փանալին պետք է գտնաս, և ամեն մեկ փանալին երկելեն հետո է, որ գրնաս շարագանը երկել։ Ամբողջ շարագանները, եթե գարտան ուսումնասիրենք, անգախ երկեցողությունը, երաժշտությունը, կտեսնենք աբաշխարության կաղապարը գա, մարդուն մեղավորությունը գա։